Բարև ձեզ իմ հարգելի հետևորդներ, ներկայանամ Ինարա Գրիգորյան տարուկ էքստրասենս, ովքեր դեռ նոր են ինձ մոտ բաժանորդագրվելու, արդեն իմ լեկցիաներին կարող եք իմ բոլոր հաղորդումներին ծանոթանալ, որպեսզի հասկանաք, թե ինչպիսի գլոբալ են իմ աշխատանքները, եւ ինչ են իրենցից ներկայացնում, ինչպես խոստացել էի իմ բոլոր հետևորդներին, ուշադիր նայեք, սա երկրորդ խաղաքարտն է, Crossed Tarot Prизрака, ինչի մասին ես տեղեկացրել էի, որ մինչև 3-ը, 5-ը պետք է գար, ուշադիր նայեք, սա հոգիների հետ է կապված, այս խաղաքարտերը իմ ծիսակարգերի ժամանակ շատ մեծ օգնություն են ինձ օգուտ տալու, շատ հետաքրքիր է, հիմա բոլորը ուսումնասիրենք նոր ամեն ինչ, հասկանանք, այստեղ տեսնենք, նոր եմ բացել, սա հանել եմ միջից, տեսեք իր հետ առանձին է սրանք, թողնենք, ինձ հետագայում կարող է պետք գալ, այստեղ 6-րդ արկանն է, ինչքան գիտեմ, Լյուբլյոնն է խաղաքարտն է, ուշադիր նայեք, հետևի ռուբաշկան ինչ գեղեցիկ է, տեսնում եք, մի փոքր ես կողմ բերեմ, տեսնում եք, և այստեղ, ուշադիր նայեք, երկու դուխեր, պրիզրկներ, ես ճիշտ կլինի երևի, ուզում եմ այնպես լինում, սենց լավ երևում է, ուշադիր նայեք, երկու սիրահարներ, այստեղ փակ է, հանդիպել են, սա սիրահարների 6-րդ մեծ արկանն է, ինչպես հանել եմ, այնպես ցույց եմ տալիս, դեռ չէի էլ բացել, դե բնական է, զնաչենյաները ինձ չեն հետաքրքրում, գցել եմ, այստեղ 5-րդ մեծ արկանն է Պերիասվիշեննիկ, ինչպես տեսնում եք, հոգին, այստեղ շրջում է, այս խաղաքարտերը ինձ շատ ռիտուալների ծեսերի իմ աշխատանքների ժամանակ են օգնել, այստեղ չիթյորկա իմպերատրն է մեծ արկաններից, ինձ մոտ այնպիսի տպավորություն ու շատ սառն է այստեղ, իմպերատրը տարբերությունը շատ մեծ է, սա ինձ դուր չի գալիս այստեղ իմպերատրիցա, այնպիսի տպավորություն է, որ նա հեշտ նման չի իմպերատրիցա է, այստեղ աստված գիտի թե ինչ է, հետագայում կերևա իմ ռասկլադների ժամանակ, թե ինչպես է աշխատում, այստեղ դվոյկա, Верховная жрицան է, տեսնում եք ինչ հետաքրքիր է, մի քիչ ես կողմ բերեմ, խաչը մանախինյայի վրա է, ձեռքը կա ինչ-որ գիրք, այնպիսի տպավորություն է, նա իր մահանալուց հետո նորից, այստեղ հսկում է, նվիրված է, չի գնում է այստեղից, այստեղ կան գաղտնիքներ, այդքան հետաքրքիր է այս խաղաքարտերը, այստեղ մակ խաղաքարտն է, տեսնում եք ինչ գեղեցիկ է երևում, պրիզրակ, լույսերը, արս երևում է այստեղ, դուրակ խաղաքարտն է այստեղ, բայց այստեղ ինձ դուրակ խաղաքարտը ինչով է դուր գալիս, կարծես այստեղ դուրակը, երիտասարդը փորձում է թեկուզ, նա պրիզրկ է, բայց տեսնում է պրիզրկ էլի շունիկին, ով փորձում է նրան զգուշացնել եւ այստեղ նա փորձում է ուշադրություն դարձնել, որպեսզի անդունդը չգնա, այստեղ շատ հետաքրքիր է ինֆորմացիան տալիս խաղաքարտերը, շատ հետաքրքիր է, այստեղ կա լեսնիցա,
ուշադիր նայեք, հարգելի հետևորդներ։ Սա կալեսնիցան է, 7-րդ արկանը, այստեղ սիլան է, տեսնում եք, փոքրիկ աղջիկ է, մայրը եւ այստեղ հետևից, հա, արյուծն է, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ ապագայի, հա, այս աղջիկա տեսածում կարող է լինել, շատ հետաքրքիր ինֆորմացիա է ինձ գալիս այստեղ, այստեղ հատշելն է 9-րդ խաղաքարտն է, ուշադիր նայեք, հոգին շրջում է, ամեն մարդ չի, որ կարող է այս խաղաքարտերով կանխատեսումներ կատարել, այստեղ կալիսով ֆորտուն է, էլի շատ գեղեցիկ է, ուշադիր որ նայեք, լույսերը 4 կողմը շրջանցում է, 11-րդ արկանը սպրավեդլիվեստ, 12-րդ արկանը ժերտվա, պայվեշնն է, տեսնում եք, 13-րդ արկան խաղաքարտ սմերցն է, այստեղ շատ հետաքրքիր է, սմերց խաղաքարտը, եթե ուշադիր նայեք, գեղեցիկ է, 14-ը, умеренность, էլի մեծ արկաններից է, ինձ դյավոլը այստեղ դուր չի գալիս, տեսնում եք գեհինի տակ կրակներին, կանգնած կրակերի ձեռքը, այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ չար բան է որոշել անել, այ բաշնին է այստեղ շատ գեղեցիկ, ուշադիր նայեք, այո, զվիզդա խաղաքարտը, տեսնում եք ինչ գեղեցիկ է, լունա խաղաքարտ այստեղ հետաքրքիրն այն է, որ խեցգետին է այստեղ շատ, այո, կա, բայց փոքր է երևում, հա, գայլն ու շունիկը փախնում են, ոչ թե նայում են բուրնում, լուսնին, այստեղ ավելի շատ ինֆորմացիա կտեսնենք, թե ինչպես է աշխատելու, ուշադիր նայեք, հարգելի հետևորդներ, այստեղ 19-րդ խաղաքարտը, արևի խաղաքարտն է, բայց շատ տարօրինակ է, որ արևը դրսից է, բայց այստեղ, հա, հոգիները, չեն շրջում, կանգնած ինչ-որ բանի մասին են մտածում, կարծես նեղվում են արևից, հա, արևը ինչպես կարող է վառել, այնպես կարող է տաքացնել, այստեղ 20-րդ արկանը, սուտ խաղաքարտն է, ուշադիր նայեք, ինչ գեղեցիկ է, այնպիսի այստեղ սուտ խաղաքարտը սմերց խաղաքարտին քիչ նման է, այնպիսի տպավորություն է, որ սկիլետը, հա, տեսնում եք, այս նույն անձն է, նրա գերեզմ, արդեն հոգին դուրս է եկել և շրջում է այդտեղ, 21-րդ արկանը, այստեղ որ լաբիրինտի մեջ լինի, հա, կինը, դեր, շատ հետաքրքիր է, միր խաղաքարտն է, շաբիր նայեք, տուզ կուպկով, էլի շատ գեղեցիկ է, այնպես տպավորություն է, երկու հատ ոնց որ լինի, հա, այստեղ մոշն է էներգետիկայի մասին է խոսքը, այսպիսի խաղաքարտով մենք կարող ենք շատ ջրի հետ կապված հետաքրքիր սիրային ծեսեր կատարել,
Դվոյկա կուպկով սիրահարների խաղաքարտները էլ էստեղ հոգիները տեսնում եք հանդիպել են վերջապես իրար հետ սիրային ռիտուալների ծեսերի ժամանակ կա այստեղ տրոյկա կուպկովը ավելի հզոր էներգետիկա է ինձ տալիս այստեղ այնպես տպավորություն է գեկատայի հա տրյոխլիկա բագինյա գեկատա նրա էներգիան է ինձ ավելի շուտ այստեղ տալիս այստեղ չիտվյորկա կուպկով տեսնում եք ինչ հետաքրքիր է արդեն նստած ոչինչ չի ուզում շանսի ձեռքից բաց է թողնում այստեղ հենց 5 պիծյորկա կուպկովն է շատ դուր գալիս տեսեք կինը այստեղ գնում է նա ճանապարհում է այստեղ ցույց չի տալիս որ նա ինչ որ բանից տխրել է հա ճիշտ է մի փոքր նեղվում է բայց ցույց ունի որ հետագայում հետ է գալու այստեղ շանսերը մեծ են տղամարդու շեստյորկա կուպկովը տեսնում եք իր գեղեցիկ է այստեղ աղջիկը իսկական է բայց պրիզրկը հոգին տղամարդն է կինը ամեն րոպե կարող է տեսնել հիշել նրա իրական ներկայությունը զգալ կորցնելուց հետո Սիմորկա կուպկով այստեղ էլ է շատ հետաքրքիր Սիմորկա կուպկովը Վասմյորկա կուպկով այստեղ էլ է շատ հետաքրքիր սպասը փորձում է գնալ բայց կարծես 5-ը տեսանք հա 5 կուպկով ճանապարհին կարծես հիմա վերադարձել է կինը տեսնեք ինչ հետաքրքիր է ես սպասում եմ սիրելի ինը կուպկովը տեսնում եք այստեղ է իրական տղամարդը բայց այստեղ նա պրիզրիկ է տեսնում հոգի հա կարող է նրա հետ խոսել բայց կողքից նայեն նրան չհասկանան այստեղ շատ տարբեր է մեծ տարբերություն կա հա ահա այստեղ 10 կուպկովը շատ էլի գեղեցիկ է բայց այստեղ ինչ ընտանիքի մասին կարող է լինել խոսքը երբ որ այստեղ սմերտի մասին կարող է խոսել հոգիների մասին միգուցե ամեն ինչ հա նոր սկիզբ է դրվել, հիմա վերացվել է եւ այստեղ կանանչ խոտերը կարող են միայն խոսել այն մասին, որ նոր ամեն ինչ սկսում է ծաղկել այդ ընտանիքում։ Այո, ինձ դուր է գալիս պաշ կուպկովը այստեղ։ Այստեղ ամեն ինչ լի է զգացմունքները, ուրախությունները։ Դեմքը չի երևում, տեսնում եք, բայց մեծ սիրտ, մեծ զգացմունքներ, մեծ գիրք կա այստեղ։ Ինչ ինձ շատ է դուր գալիս։ Էլի պրիզրիկ է հոգի այստեղ ռիցեր կուպկով այստեղ նայեք տարբերությունը ինչքան զգացմունքներ կա հա այստեղ ինչքան սեր իսկ այստեղ այնպես տպավորություն է ոնց որ հոգնած լինի հա կարծես ինչ որ մի բան պակասում է այստեղ կամ նրան անհանգստացրել է հոգնել է նա այստեղ Կարալևա կուպկով տեսնում եք գեղեցիկ է Կարոլ կուպկով էլի պրիզրիկ Սա այն ինչ մենք տեսնում ենք դուք չեք տեսնում Այստեղ շատ հետաքրքիր պենտակլեիներն են դեր խաղում դուս պենտակլեի տեսեք ինչքան գեղեցիկ է գումար է եւ այստեղ շատ մեծ հնարավորություններ կան դվոյկա պենտակլեի այստեղ այնպես տպավորություն ոնց որ ջոկեր լինի հա շատ իր նայեք շուտի հա շուտ խաղաքարտը դուրակ որ ցույց տվեցի
Կարծես նա գումարների հետ խաղում է, չմտածելով հաջորդ վաղվա օրվա մասին։ Այստեղ տրոյկա պենտակլի, տեսնում եք, այստեղ կինը ռեալ մտածում է, բայց նրա հետևում հոգի կա, տեսնում եք։ Միգուցե նա այնքան զբաղված է այդ գումարով իր աշխատանքներով, որ չի նկատում, հա, թե հետևում ինչ է կատարվում։ Միգուցե նրան ինչ-որ զգուշացումներ են գալիս։ Այստեղ շետյորկա պենտակլի, շատ հետաքրքիր, ընդհանրապես ժլատ անձնավորության խաղաքարտ է, բայց ինչպես տեսնում ենք, այստեղ անձը մի փոքր տարիքով է եւ շատ օպыտ ունի կյանքի եւ այստեղ բարիության մասին է ավելի շատ ինձ ինֆորմացիա տալիս, որ ամեն ինչ չէ, հա, որ գումարի մեջ է այստեղ։ Պիցյորկա պենտակլիը ընդհանրապես աղքատության, հա, այն խաղաքարտի մեջ որ տեսանք էջ նման չէ, երկու աղքատներ, որ եկեղեցու մոտից անցնում են, մոտով որ գնում են, այստեղ դեռ աշխատելու բաներ կա խաղաքարտի հետ, որ տեսնենք թե ինչպես։ Սրանք սև խաղաքարտերն են, ասեմ ձեզ, իմացեք, ամեն մարդու խելքի բան չի, որ սա վերցնի հասկանա ինչ պետք է անի։ Օգնության խաղաքարտը շեստյորկա պենտակլի, այստեղ լրիվ ուրիշ ձևի է, ինձ մոտ այնպիսի տպավորություն է, շատ հարազատ մարդու է կորցրել, ով իրան ժամանակին շատ օգնել է եւ նա չի կարողանում, հա, բաց թողնել, այստեղ տեսնում եք նրա հետևի մասում հոգիները, բայց սա ինչ կապ ունի օգնելու հետ։ Սա է հետաքրքիր, արդեն պարզ կլինի։ Միգուցե սիրելի հետ է այստեղ կապված ամեն ինչ, կորցրել է սիրելին, միգուցե փորձում է հիշել եւ չի կարողանում նրան բաց թողնել։ Միգուցե ժամանակին նրան շատ է օգնել, հա, ավելի հարազատ է եղել, քան իր մնացած ընկերները, դա էլ կա։ Այստեղ 7 պենտակլի, սեմյորկա պենտակլի, տեսեք, այստեղ շատ լավ է ամեն ինչ։ Ծառերի վրա գումարներն են, ուսավոր։ Շատ հետաքրքիր ծեսեր կարելի է անել։ Վասմյորկա պենտակլի, շատ հետաքրքիր է, շատերն է։ Այստեղ այնպիսի տպավորություն է, հարսի մասին է խոսքը, բայց կորցրել է իր սիրելին, հա։ Հիշում է միգուցե սիրելին քանդակագործ է եղել, կորցրել է սիրելին, նրա գերեզման է գնացել, ինչ-որ բան է կատարել այստեղ, հա, շատ որ նայեք։ Դիվյատկա պենտակլի, այստեղ շատ լավն է, դիվյատկա պենտակլի, կամֆորտ ամեն ինչ կա, այստեղ բնակարան, բայց անձնավորությունը իրեն մենակ է զգում։ Դեսյատկա պենտակլի, սա ընտանիքի խաղաքարտն է, բայց այստեղ կինը տղամարդը իսկական են, բայց միգուցե իրենց տոհմի, հա, ազգականների մասին է խոսում, պրիզրկները, որ նրանց պաշտպանում են, որպեսզի նրանք պաշտպանված լինեն նոր ճանապարհ, նոր ընտանիք ստեղծելու համար։ Այստեղ պաշպենտակլի, այստեղ էլ է հետաքրքիր, ռիցնես, ահա որ տարբերում է, այնտեղ պուպկովը տեսակ, ջրի նսա, պաշպենտակլին է, այստեղ շատ հետաքրքիր կարող է աշխատել ինձ մոտ այս խաղաքարտը, ռիցեր պենտակլի, որ այդպես բաց պետք է լինի, նայեք վահանով պաշտպանվում է։ Այստեղ արդեն խաղաքարտերը մտածելու տեղ են տալի, այնպիսի տպավորություն է, որ նրան ծառայող անձնել է, հա, հոգնել նրանից։ Ձին։ Այստեղ կարալևա պենտակլի։ Տեսնում եք։ Կարոլ պենտակլի,
Հետաքրքիր է տուզ պինտակլեում։ Ուշադիր նայեք։ Սա տուզ պինտակլեում է։ Շատ գեղեցիկ են կրակի տարերքները։ Սա դուոյկա պինտակլեում է։ Տեսնում եք։ Տրոյկան է այստեղ հետաքրքիր, ոչ միտեղ տրոյկա ժեզլով այսպիսի չկա։ Շադիր նայեք ինչ է կատարվում այստեղ։ Մարդու հոգին այնքան էլ հանգիստ չի։ Շատ երկար ճանապարհ այստեղ պետք է լինի, որ նա կարողանա հաղթահարել եւ անցնել մյուս մայթ այստեղից, հա, մյուս կողմ, մյուս ափ։ Четверка жезлов. Շատ հետաքրքիր է։ Կրակ են այստեղ, նայեք, շաբդիր կամ նայք են ինչ-որ տղամարդու համար։ Այստեղ այնպիսի տպավորություն է, ոնց որ մարմնավաճառներն իրար ուտեն, հա, տղամարդու համար։ Շատ տարօրինակ խաղաքարտ է այստեղ պիցյորկա ժեզլովը, հա, կապված խոչընդոտների հետ դեռ տեսնենք, թե ինչպես կաշխատի։ Восьмерка ժեզլովն է այստեղ հետաքրքիր ինձ, այո, չէ, շեստյորկա ժեզլով, պարբեդա է խաղաքարտ այստեղ, այնպիսի տպավորություն է, որ կրակի տարերքի մասին է այստեղ խոսում, որ կարող է լավ աշխատել, հա, ծեսերի ժամանակ եւ մեծ արդյունքներ տար, որպեսզի մասնագետը հաղթի, ինձ այսպես էներգիա է գալիս, լինի այսպես բարձր, հա, սարի գլխին գործերը, դեպի առաջ գնա։ Այստեղ семерка պենտակլին է հետաքրքիր, այնտեղ 5-ներ, հա, այստեղ семерка պենտակլին, նայեք, միայն տղամարդը այս գեհենի կրակի կամ կրակի, հա, այս հոգիների հետ պետք է կարողանա նրանց հաղթահարի, բայց ինչպես տեսնում ենք, որ այո, նա կարող է մենակ բոլորից պաշտպանվել այսպիսի հոգիներից, տեսնում եք, եւ փորձել հեռու մնալ, փակել այդ դուռը։ Շատ գեղեցիկ խաղաքարտեր են, 8 ժեզլով, այստեղ շատ հետաքրքիր է, այստեղ նա պաշտպանվում է, իսկ այստեղ արդեն ազատության մեջ է, ուշադիր նայեք, տեսնում եք, ցիտիկները, թռչունները արդեն նորությունը բերում են, նա արդեն ազատվել եւ շատ ազատ է իրեն զգում։ Այստեղ девятка ժեզլովը, այնպիսի տպավորություն է, մարդը ինչ-որ սպասում է, որ ինչ-որ մեկը պետք է գա, որպեսզի կարողանա իր այս, հա, տեղը պաշտպանել, չթողնել, որ ոչ մեկ մտնի, հսկում է։ Այստեղ десятка ժեզլովը, վերջապես սիրելիները հանդիպում են, թե ինչքան էլ որ դժվար լինի, տեսնում եք խաղաքարտը տղամարդու մեջքի ետևում ծանր, հա, հայտերը, որը որ նա այնպիսի տպավորություն է, որ ման է եկել եւ վերջապես սիրելիին գտել է, հա, շատ հետաքրքիր է, խաղաքարտերը արտահայտում այստեղ։ Այստեղ պաս ժեզլովն է, շատ տարօրինակ պաս ժեզլով է այստեղ, փոքր արտավներից։ Դեր հələ ուր եք, շատ հետաքրքիր, կալոդա ունենք էլի։ Այստեղ ռիցեր ժեզլովն է։ Այստեղ կարալևա ժեզլովն է։ Այստեղ կատու չենք տեսնում։ Այստեղ կարոլ ժեզլովն է, թե ուշադիր նայեք։ Ինչ գեղեցիկ է։ Տուզ ժեզլովն է ինձ այստեղ դիվ գալիս։ Տեսնում եք։
Двойка жезлова. Ներողություն, միջի, տուզ միջի, դվոյկա միջի, այստեղ տրոյկա միջի է, այդ որ սիրտը տեսակ, դանակներով ծակվում էր, այստեղ շատ գեղեցիկ է այն է, որ կինը թրջվում է, բայց այստեղ տղամարդ է հանդիպում, որ զոնտիկով փորձում է հակել նրա, այդ նեղությունը, այդ թրջվել, այսինքն նրա նեղությունը չի թողնում, որ նա թրջվի, նրան մի վատ բան լինի, այստեղ ինձ դուր է գալիս տրոյկա միջի է, տրաուրի մասին է այստեղ խոսքը, որտեղ տղամարդը փորձում է օգնել այս կնոջը, հանել այդ իրավիճակից։ Չետվյորկա միջի, էլի շատ գեղեցիկ է։ Այդ ինչ հետաքրքիր է, այստեղ պիծյորկա միջի է, ռադուկան, սիացանը տեսնում եք, երբեք չի եղել պիծյորկա միջի, այսպեսի հետաքրքիր խաղաքարտ, տեսնենք, թե ինչպես է աշխատելու։ Շեստյորկա միջին էլ է ինձ դուր գալիս, այստեղ կինը և երեխան, իրականում են, բայց այստեղի անձը, ով նրանց օգնում է, միգուցե հոգի է, որը կապված է նրա ազգի հետ և փորձում է նրանց միջնորդել և առաջ տանել, որպեսզի փրկի վտանգներից։ Այստեղ սիմյորկա միջի, աբմանի խաղաքարտն է ընդհանրապես, բայց այստեղ կարծում եմ այստեղ ավելի շուտ ինչ-որ բան է կատարվել, կամ պատրաստվում են կատարել, որը կարող է անսպասելի լինել շատ մարդկանց համար, բայց անհայտ, ում էլ ասեն կարող է չհավատան իրենց, այսպիսի խաղաքարտ է ինձ համար այստեղ սիմյորկա միջիը, ինչ գեղեցիկ է, վասմյորկա միջին է ինձ դուր գալիս այստեղ, անգելն է, բայց ձեռքերը կապված տեսնում եք, կամ միգուցե նա է նեղացել է, չի ուզում օգնի, անձին։ Միգուցե նեղացած է։ Այստեղ ձիվյատկա միջի, էլի շատ հետաքրքիր խաղաքարտ է, վախի, պանիկայի, կաշմար երազների, դեսյատկա միջի, այստեղ պարզ երևում է, որ անձնավորությանը սպանել են, խփել են, և այստեղ հոգին դուրս է եկել, և ինքը իրեն նայ, շատ էլ նայեք։ Այստեղ գալիս է բաժմիչի հոգին, շադրն է, պրիզրկել է հոգի, ռիցր միջի, ինձ ռիցր միջի այստեղ դուր է գալիս, ավելի շատ, տեսնում եք ինչ հետաքրքիր է, կորոլևա միջի, և ոնց որ հոգնած լինի, կարոլ միջի է այստեղ։ Տեսնում եք հարգելի հետևորդներ, ինչքան գեղեցիկ կալոդաներ են և ինչքան լուրջ աշխատանքներ, ինչպես հասկանում եք, ես պետք է տանեմ, աշխատեմ այս խաղաքարտերով, մնում է երրորդ կալոդան ես ներկայացնեմ, որը որ էլի շատ մարդու կարող է զարմացնել, որտեղ աշխատել եմ այս 3 կալոդաներով, որոնք որ ես ցույց եմ տվել։ Ընթացքում պետք լինի կարող եմ փոխել, բայց այսպեսի հաջորդը լինելու է, տեսնում եք, Դեյվիդ Մուն տարո, այսինքն տարո բեզումնի լունի։ Հարցեր կունենաք, մեկնաբանություններում գրեք, հարգելի հետևորդներ, և ես կպատասխանեմ ձեզ։ Տեսնում եք, ինչքան աշխատանք ենք տանում, անակնկալները դեռ շատ են, մի 5 րոպե հանգստանալուց հետո արդեն երրորդ կալոդան, որը եկել է ինձ այսօր տեղ է հասել, այս 3 կալոդաները, արդեն ցույց կտամ, կբացատրեմ, որպեսզի հասկանաք մեկը մեկից ինչով է ունիկալ, այս 3 տարո խաղաքարտերը շատ ունիկալ
տալով խաղաքարտեր են, որոնք շատ բաներ են դեռ բացահայտելու շատ մարդկանց, նաև իմ հետևորդների, այցելուների համար։ Բումոտ բաներ են լինելու, հետաքրքիր կանխատեսումներ, հարգելի հետևորդներ։ Հարցեր կունենաք ինձ դիմելու համար, վերնագրերի տակ ես գրում եմ, իմ տվյալները, ինչ աշխատանքներ եմ անում, կարող եք կապվել իմ WhatsApp-ի համարին, այնտեղ գրեք ձեր խնդիրները, ես կներեք, կպատասխանեմ ձեզ և արդեն կպայմանավորվենք։ Ձեզ հետ Ինարա Գրիգորյանն էր, տարոլոգ և էքստրասենս, հաջողակ եղեք և երջանիկ։